Բարի օր ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ 8:30 Հոլանդիայի ժամով 10:30 Հայաստանում է, ես շատ լավ հասկանում եմ, որ հիմա պարոն Փաշինյանը հենց այս ժամին ինտերվյու է տալիս հանրային հեռուստատեսությամբ, այսինքն շատ մարդիկ նայում են հենց այդ եթերը ու ճիշտ է նայում, այո, պետք է նայեք։ Ես ուղերձը, որ ուղիղ եթերը անում եմ, ես սա անելու եմ Ալինայի հետ միասին, իհարկե մենք մի թեթև կխոսանք այսօրվա իրադարձություններից եւ մի քիչ ուշոտ խոսակցության ուշոտ կանգառում կխոսանք, թե ինչ է կատարվել եւ ինչ է լինելու եւ ինչի են ժողովուրդը նորից այդ պանիկայի մեջ ինչ-որ միտեղ ու ինչ-որ այդ հարցերի մեջ, թե ինչ է լինելու։ Ժորժա, ես ձեզ սենց ասեմ, նա ինչ-որ ես ձեզ ասել եմ, ինչի մասին խոսացել եմ, ոչ մի բան չի փոխվել։ Ասեմ ավելին, այսօր ես համոզվեցի ավելի շատ, որ այն, որ ես կանխատեսել եմ եւ ասել եմ, ավելի իրական է եւ ավելի խելքին մոտիկ բան է, սենց ասեմ։ Հիմա կխոսանք ու կհասկանանք, թե ինչու է դա այդպես, ուղղակի հիմա ես սպասում եմ Ալինային, Ալինան կմիանա մեզ եւ մենք միասին կզրուցենք, որ ասում եմ մի խելքը լավ է, բայց երկու խելքեր ավելի լավ են, ասեմ ավելին, միջև եթերս մտնելը շատերի հետ եմ խոսացել, խելացի մարդկանց հետ, Հայաստան, Հայաստանից դուրս, մի խոսքով շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու մենք։ Լիլիա ջան, բարի երեկո, համ քեզ եմ լսում, համ էլ վարչապետին, դե Լիլիա ջան, ուշադրությունը վարչապետի մոտ թող լինի, ես իմ եթերը հետո նորից կարող եք նայեք, ուղղակի վարչապետի այս եթերը, սա էլ պլանավորված, հասկանում եք, նա գիտեր, որ հանրահավաք է լինելու, այդ 24 այդ Հայաստան դաշինքի ու դրանից հետո պետք է նա բալանսի բերեր այդ ամենը ու նա հիմա դա անում է։ Ժորժան, ուրեմն միջև Ալինան մեզ միանա, ես սենց բան ասեմ, տեսեք, թվերով ուղղակի կասեմ, որովհետև շատ հավաստի, ձեզ այսպես ասեմ, շատ հավաստի կետեղերից ձեզ ասեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետության հրապարակում Երևանում հավաքված է եղել 17,000 հոգի։ Սխալվելու կամ ճշգրտելու տարբերությունը մոտավորապես 100 հոգի, այսինքն այնքան ճշգրիտ թիվ եմ հիմա ես ձեզ ասում, որ կամ 16,900 կամ 17,100 ընդհանուր հաշվով այդքան մարդ է հավաքված եղել։ 17,000-ից 9,000-ը մոտավորապես բերել են Արցախից։ Այսինքն Արցախում այսօր եղել է լիովին դատարկություն, գիտեք, որ Արցախում արդեն քիչ մարդ կային, շատերը փախել են, այս 9,000 հոգին, որին բերել են 100-ից ավել ավտոբուսներով, որից մեկն էլ վրաերթ է ունեցել, ինչ-որ պրոբլեմներ եւ մարդիկ վիրավորներ, բաներ կան արցախցիներ, ուրեմն լցրել են արցախցիներին։ Դե գիտեք, հիմնականում խեղճ ժողովրդին են այդպես անում։ Դե ասել եմ, այնտեղ կլաններ կա, բան կա, պարտադրում են, լցրել են ավտոբուսները, քշել են այս կողմի վրա։ 100-ից ավել մեծ ավտոբուս, այդ Հայաստան ավտոբուսը դե արդեն գիտեք, այդ ահռելի չափսերով մեծ քանակությամբ մարդ է տեղավորում։ Ուրեմն 9,000 հավաստի թվերի մասին է խոսքը, 9,000 հոգի հասրել է Երևան։ Պետք է ասեմ, որ այս 9,000 հոգին ով եկել է, 9,000-ից համարյա ոչ մեկ ձեն տալու իրավունք չունի։ Սրանք այն արցախցիներն են, ովքեր գրանցված են Արցախում։ Ուրեմն Հայաստանում գրանցված արցախցիները կարող են ձեն տան, եթե ունեն հայկական պասպորտ, գրանցված են այո։ Վերջի ամսվա մեջ մոտավորապես 1000-1500 հոգու Արցախից բերե գրանցել են Հայաստան, այսինքն այդ 1500 հոգին կարողանալու է ձեն տան։ Բայց այս 9,000 հոգու, որոնք մենք տեսանք այսօր, սրանք եկել են ու նորից կգնան իրենց տները։ Թե կմնան, որ ամսի 21-ին նորից պայքար են կռիվ անեն, թե չէ, թե շուտ կտանեն, իմ կարծիքով նրանք այսօր էլ հենց կվերադառնան, որտեղ մեծամասնությունը այդ մարդկանց հենց իրանք դեմ են այդ գալու բան, բայց ճար չունեն հասկանալի պատճառներով։ Ուրեմն
Ժորժան 9000 սենց խելքով Գագոին գիտեք ապահովել է մոտավորապես 2000 հոգի 2000 պլյուս սենց ասեմ մոտ մի 1000 հոգի էլ ապահովել են այդ գործարանները տարբեր գիտեք Գազպրոմ, Մազպրոմ, տարբեր տեղերից է, մոլիբդենից բանից նույնպես բանից Սյունիքից բերել են։ Ուրեմն 17000 հոգի մարդ է մասնակցել, 9000 Արցախ, 2000 Գագո, խելքով Գագո եւ հներ, սենց ասեմ, դա արդեն 11000 ասում, լինում 1000 հոգի էլ գործարաններից զոռոբել են 12000։ 17-ից հանած 12000 5000 հոգի եղել այնտեղ քոչարյանական դաշնակ, մաշնակ այդ սաղ իրար հետ հներով սենց ասեմ 5000 հոգի այդ 5000 հոգի ձեն են տալու ձեների ժամանակ քոչարանին ասել եմ նա պրոբլեմ ունի այդ շեմը հատելու 7% պետքա ձեն հավաքի ընդհանուր տոկոսների որ կարողանա մտնի Հայաստանում ձեն են տալու մոտավորապես 800,000 դա ոչ միայն անցած ընտրությունների բանով այս ընտրությունների բանով հաշվարկում են սպասելի է 800,000 հոգի ձեն տա այսինքն Քոչարյանին հարկավոր է մոտավորապես 60,000 հոգի 60,000 ձեն որ այդ շեմը կտրի ու անցնի ներս 5000 հոգի որ ամենակարևոր օրն էր դա Քոչարյանի համար ամենակարևոր հասկանում եք սրանից կարևորելն ինչ որ Հավաքել էր 5000 հոգի ձեն տվող։ Այն մնացածին կողեսնի մի նայ, խելքով Գագոյինը իրան են ձեն տալու։ Գործարանների բանով էլ ինչ որ որմանք հետ էլ խոսացել եմ, ատելով ատում են, ասում են, ինչ ձեն տալու մասին է խոսքը։ Փաշինյան։ Ուրեմն 5-6 ձենով, ասենք մարզերը, բաները հավաքի բանանի, սա 50000 ձեն չի հավաքելու։ Այսինքն այդ 7 տոկոսի շեմը չի անցնելու այս մարդը, Ժորժան, հասկանում եք դուք։ Եթե անցավ, որտեղ կարող է անցնի, ինչ որ տրյուկ, ինչ որ իր ասած, եթե անցավ, նա մեծ հաղթանակ է իր համար։ Բայց դուք եւ ես պետք է հասկանանք, որ այդ հաղթանակը նա այնտեղ չի կանգնել, որ 60% ձենա բերելու, հասկանում ես, նա ինքը խելացի մարդ է, ու բան չի հասկանում է։ Նա ուղղակի ուզում է այդ շեմը անցնի 7% անցնի, որ մտնի բացատրել եմ անձեռնամխելիություն, միջև հանեն, այնտեղ դատարան բան 6-7 ամիս ձգի մկի, արանքում ընդ ցույցեր, մույցեր, օնստաբիլ պահի, միջև Արցախը տեսնեն ինչա, կարգավիճակն էլ որ նա ուզում էր Արցախ Սյունիքը փոկեր, Լեռնային Հայաստան դառնալ պրեզիդենտ, դա էլ չի աշխատում, չի թույլատրած Փաշինյանը, Սյունիքը ազատագրեց, ասենց ասեմ։ Այսինքն, այս մարդը հիմա նստեմ մտածում է լավ ամսի 20-ին ես ինչ եմ անելու։ Հասկանում եք, սենց մի հատ բան կա, Ժորժան, դուք եթե ուշադիր եղած լինեք, Քոչյանը երբեք իր հարսին Սիրուշոյին չի բերել իր բանով օգտագործի իր այդ գործի բանի համար, այս իր Կարոզ Արշավի համար։ Այսօր նա դա արեց, ճվացնում էր հարսին, այնտեղ կանգնած։ Հասկանում եք, ինչ վատ վիճակի մեջ է նա։ Հələ այն հանգամանքը, որ ձեզ ասեցի, որ Սերժը, հավատացեք Ժորժան, Սերժը նա չի ուզում, որ Քոչարյանը գա։ Նրան նա ատելով ատում է Փաշինյանին, բայց Փաշինյանը նրան ավելի շատ է ձեռ տալի, քան թե Քոչարյանը։ Եվ նա այդ վերջի մոմենտին, ես ձեզ ասում եմ, վաղը, մյուս օրը, նրա կադրերը փոխվելու են, չզարմանաք, ես ասել եմ, չզարմանաք, եթե գնա Փաշինյանին ձեն տան դրանք։ Հասկանում եք, Քոչարյանի վիճակը շատ վատ է, հենց այսօր դա այդ ապացույցն էր։ Այդ հրապարակը լցնելը մի բան է, բայց ինչով ես լցնում այդ երկրորդ բանն է։ Հասկանում եք, 17000 մարդ բերես, որից 11-12000-ը քո հետ ընդհանրապես կապ չունի, ձեների հետ կապ չունի։ Դրոշակ 80 մետր երկարանոց դնես, որ ինչ այդ տեղը լցնես դրոշակով, 2 հատ դնես դրոշակ, պրոսես տեսեք լցրեցի։ Դա հասկանում եք ինչի համար է նա անում, որ պանիկա ստեղծի, որ ես եւ դուք, Ալինան եկավ, ես Ալինային հիմա միացնեմ, Ժորժան,